դինոց մին դայի մարզիկները կրկին գրանցեցին հաղթանակ։ Օրերս մեր մարզադպրոցի շինքի օկուշին կարատեի մարզիկները մասնակցեցին Թբիլիսիում կայանալիք միջազգային մրցաշարին ու վերադարձան փայլուն հաղթանակով։ Ես մասնակցել եմ առաջին անգամ Թիլվիզում 3 հոգու հետ, հաղթել եմ 2-ին, 2 գավաթ եմ առել, 1-ը կատայի համար գրավել եմ 3-րդ տեղ, իսկ սպարինգի համար գրավել եմ 2-րդ տեղ։ Ես մարզվում եմ 3 տարի արդեն։ Երեխաներից կային այնպիսիք, ով գրավել էր 2 հաղթանակ։ Ես մասնակցել եմ Թբիլիսի, գրվել եմ 3 բոյ, հաղթել եմ 2-ը, գրավել եմ 3-րդ տեղ։ Շնորհիվ Սամվել Դարբինյանի հասել եմ մեծ հաջողության եւ գրավել եմ 3-րդ տեղ այս մրցմանը։ Նրանց ոգևորությունը շատ մեծ էր ու տրամադրված էին բարձր մարզական ոգով։ Գյուրերյան Արսեն, մասնակցել եմ 2 անգամ Երևանում, 2 անգամ էլ Թբիլիսիում, գրավել եմ 3-րդ հորիզոնական եւ կրվել եմ 4 հոգու հետ։ Շատ եմ սիրում այս մարզաձևը եւ զբաղվում եմ 5 տարի։ Մարզիկներ Սամվել Դարբինյանի եւ Սերգո Քոսպոյանի բարձր ու քրտնաջան աշխատանքի արդյունքում այսօր մեր մարզադպրոցը ունի լավ սաներ, ովքեր պատվով են վերադառնում մարզախաղերից։ Պարապում եմ 5 տարի, իմ մարզիչ Սամվել Դարբինյանն է, մասնակցել եմ 11 անգամ մրցման, այս անգամ մասնակցել եմ Թբիլիսի առաջնությանը, գրավել եմ առաջի տեղ։ Սաներից կան նաև այնպիսիք, ովքեր արդեն ունեն հնարավորություն դուրս գալու միջազգային ասպարեզ։ Մենք մասնակցեցինք Վրաստանի առաջնության, մենք շատ հաղթանակներով ետ եկանք, այդ թվում ես առաջ տեղ գրավեցի։ Շնորհիվ մեր մարզիչի Սամվել Դարբինյանի, ես 2 տարի դադարից հետո գնացինք Վրաստանի առաջնության։ Աշխատանքը բարձր է, արդյունքը ակնհայտ։ Մարզիչների աչքերում առկայծում է հպարտության կրակը։ Նրանք հուսով են, որ Նինոս Մինդան ապագայում կունենա աշխարհի չեմպիոն, ով բարձր կպահի ինչպես մեր քաղաքի, այնպես էլ հայ անունը ամբողջ աշխարհում։ Մասնակցել ենք ուրեմն 2 խմբով, Սերգե Քսպոյանի խումբն էր եւ իմ խումբը 15 հոգի անոց էր, Սերգե Քսպոյանը 5 հոգի, ընդհանուր մասնակցելով ունեցել ենք ընդհանուր 10 տեղ, որից 3-ը Սերգե Քսպոյանն են, 7-ը իմը։ Ու դա Վրաստանի առաջնությունն էր, դա շատ առաջ տեղ առնողները նաեւ նվաճում են Եվրոպայի ուղեգրեր։ Ու դա շատ կարևոր առաջնություն էր մեր համար, հետագա զարգացման համար, ու մեծ հաջողություն գրանցեցինք, դա շատ ուրախալի էր ոչ միայն իմ համար, այլ նաև ամբողջ տարածաշրջանի համար։ Այո, մենք պատրաստվում ենք հիմա, նորից պետք է պատրաստվենք մրցումների, մյուս տարվա ծրագրեր արդեն որոշ չափով պարզ են, ունենք, ուզում ենք պատրաստվենք նաև Վրաստանի, Հայաստանի առաջնություններին, հետո Աջարիայի առաջնություն պետք է լինի, Բաթումին պետք է լինի առաջնություններ, պետք է պատրաստվենք դրանց։ Այս մրցումը մեզ շատ օգնեց, բացահայտեցինք թույլ կողմերը, հիմա կաշխատենք դրանց վրա, շատ երեխաներ ինչը չերկեց հաղթելու համար, ու հենց դրանք կսկսենք պատրաստվել եւ մաքրել այդ թերությունները, որ մյուս անգամ չկերգնվի։ Այսինքն պատրաստված, ավելի լավ պատրաստված գնանք, որ կարողանանք տեսնել, թե ինչ կարող է հերքել ռինգի մեջ, ինչ կարող է չհերքել։ Նմանատիպ մրցախաղերի բազմից են մասնակցել, ունեցել են եւ հաղթանակներ, եւ ինչու՞ չէ, նաեւ պարտություններ։ Եկեք գալիք տարում հաջողություններ ու նորանոր հաղթանակներ մաղթենք նրանց։